Մեր բնակչության մեջ մի զանգված կա, որը հենց բաց է ի բաց արտահայտում է, որ ինքը քաղաքականությամբ չի հետաքրքրվում։ Գիտեք, շատ լավ կլինի, որ տան սեփականության իրավունքը կախված լինի ճիշտ ընտրությունից։ Օրինակ, եթե դու սխալ ընտրություն կատարես, ու հանգամանքները բերեն այնպիսի գործողության, որ դու կորցնես քո բնակարանը։ Երևի այս ձևով ավելի ճշմարտացի կլինի հասկանալ, թե ինչ է նշանակում զբաղվել կամ հետաքրքրվել քաղաքականությամբ և ճիշտ ընտրություն անել։ Որովհետև ապաքաղաքական կամ այսպես կոչված ազատ, իբր ազատ մարդիկ սովորաբար հենց առաջինն են բախվում այն խնդիրներին, որը բերում է չզբաղված քաղաքականությունը։ Եվ հենց առաջինն են արտագաղթում այդ մարդիկ, որովհետև չեն ուզում պատասխանատվություն վերցնեն իրենց վրա։ Եվ պարտադիր չէ պատասխանատվությունը վերցնելը, օրինակ, գնալ միտինգների։ Չէ, օրինակ, եթե դու պարտադիր ամեն անգամ գնում ես ընտրության, ինչ որ ընտրություն ես անում, դա արդեն իսկ քաղաքականությունով հետաքրքրվելն է ու քո քվեի միջոցով իշխանություն ձևավորելն է։ Այսքանը։